Երթևեկության անվտանգության ապահովման կարևորագույն բաղադրիչներից մեկը հետիոտնի կողմից ճանապարհային երթևեկության կանոնների անվերապահ պահպանումն է։ Սակայն փողոցը գետնանցումով կամ գծանշված ուղիակներով հատելու տարրական պահանջը բոլորը չէ որ կատարում են։ Ոմանք շարունակում են վտանգել իրենց կյանքն ու առողջությունը, փողոցն անցնել որտեղով ու ինչպես պատահի։ Ամեն անգամ փողոցն անցնելիս հիշեք, որ կյանքը շատ ավելի թանկ է, րոպե առաջ դիմացի մայթ հասնելու ցանկությունից։